Հադրութի շրջանի խծաբերդ ու հին թաղեր գյուղերը հայկական վերահսկողությունից դուրս են հայտնվել Ռուսաստանի հրապարակած խաղաղապահների վերահսկողության նոր քարտեզում։ Մեկ օր առաջ հրապարակած քարտեզում այս երկու գյուղերի հատվածը կապույտ գույնով ներառված էր որպես ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Ինչը նշանակում չեմ կարասեմ, բայց զգում եմ, որ դա լավ բան չի։ Հադրութի շրջանի վարչակազմի ղեկավար Կամո Պետրոսյանը որևէ բացատրություն չունի, ինչ է փոխվել։ Մոտ 5 տասնյակ համայնք ունեցող Հադրութից միայն այս երկու գյուղերն էին մնացել հայկական վերահսկողության ներքո։ Շաբաթօրը ադրբեջանական հատուկ ջոկատայինները մտել դիրքավորվել էին հին թաղերում ու խծաբերդի մատույցներում։ Հայկական կողմն ունի վիրավորներ և ըստ նախնական տեղեկության 10 հոգի է գերեվարվել։ Վարչապետ Փաշինյանն այս ամենը ադրբեջանական սադրանք էր որակել, որն ուղված էր ռուս խաղաղապահների ներկայության արժեզրկմանը։ Ռուսական ուժերը, սակայն, մինչև շաբաթ օրը այս գյուղերում չէին տեղակայվել, և այժմ էլ պաշտոնական քարտեզով է հաստատվում, որ չեն էլ տեղակայվելու։ Հադրութի վարչակազմի ղեկավարն ասում է, միայն հայկական ուժերով այս երկու գյուղերն այժմ պահել հնարավոր չէ։ Ոչ մի դեպքում ի վիճակի չենք։ Լրիվության պիտի ամբողջովին սենց, այն որ ասում է թերակղզու նման պահես, որը անհնարին է, երկրորդ, որ ոչ տեխնիկա կարաս ընդեղ տանես, ոչ էլ կարաս ասես ընդեղ մեծ զորքի դեմ դիմադրես, ընդհանրապես չես կարա։ Այս պահին խծաբերդում ռուս խաղաղապահներն են, հին թաղերում ադրբեջանցիները, տեղեկացրեց Կամո Պետրոսյանը։ Ինչ է փոխվել, արդյոք հայկական կողմին մնացած այս երկու գյուղերն էլ հանձնվում են Ադրբեջանին։ Պաշտոնական Արցախից որևէ մեկնաբանություն ստանալ չի հաջողվում։ Նախագահի մամլոխոսնակը, պաշտպանության բանակի լրատվականը զանգերին չեն պատասխանում։ Հին թաղերի համայնքապետ Էդիկ Այվազյանը զարմացած է 44 օր հայկական ուժերն ու կամավորները այս գյուղերը անառիկ են պահել։ Այդքան պայացիկ հիմա էլ եկան, ասում են մենա դուրս եկին։ Եվ ռազմավարական նշանակություն ունեցող դիզափայտ լեռը իր ուխտավայրով 4-րդ դարի կատարովանքով։ Դիզափայտի բարձունքը գրավելու Ադրբեջանի բոլոր փորձերը արդյունք չէին տվել ոչին նսնականներին, ոչ էլ այս վերջին պատերազմում։ Համայնքապետ Այվազյանն ասում է, այսօր հայերը բարձունքն էլ կատարոն էլ թողնում են առայժմ անհասկանալի պայմանավորվածությունների հետևանքով։ Պատերազմի ընթացքում ստրատեգորեն ցանկացած բարձունք էլ երկու կողմի համար էլ մեծ նշանակություն ունի։ Նամանալ է դիզափայտից օթով պրիամոյ միջև Արաքսը, Իրանի սահմանը, օթով որ պրիամոյ վեսնես 25-30 կիլոմետր չկա Բաշկաստանի սահմանը, դա էլ ռուսի ձերն էլ ռուսինա ձեր տալի, թուրքի ձերն էլ թուրքինա ձեր տալի, լրիվ տարածքը տերը ծերևում է, գոյսից բրնա դե դիզափայտից այս միջև Տիզուլի։ Երկու գյուղերում ապրում էր ավելի քան 200 հոգի։ Պատերազմի ժամանակ նրանք տներից հեռացել էին առանց որևէ գույքի, վերադարձի հույսով։ Արդեն երրորդ օրն է, արտարոց իրավիճակ է նաև Բերդաձորի ենթաշրջանի հին շեն ու մեծ շեն գյուղերում։ Ադրբեջանական զինուժը մտել է 100-ամյակներով հայկական ու ըստ եռակողմ հայտարարության էլ հայերին մնացած այս գյուղերի տարածքներ, փակել մեծ շենից դեպի հին շեն տանող ճանապարհը։ 3 օր է հին շենը շրջափակման մեջ է։ Այստեղ տասնյակ մարդիկ են ապրում, կանայք, երեխաներ։ Փորձել են դուրս գալ, չեն թողնում։ Չեն թողնում, այո։ Մեծ շենի համայնքապետն ասում է, ռուս խաղաղապահների են հրավիրել, եկել են փոքր կազմով։ Ռուսները ոչ մի բան, բանակցում են, ռուսներին էլ ասում են, մեր վերադասը մեզ հրամայել է, եկել ենք ստը։ Կհրամայեն հելնելու, կհելնենք, չէ։ 3 Արցախի օմբուդսմեններ փորձել տեղում հասկանալ իրավիճակը, ապա Facebook-յան գրառմամբ արձանագրել Ադրբեջանը քաղաքական բարձր մակարդակի պայմանավորվածություններն է խախտում և կենսական սպառնալիք ստեղծում հին շենի բնակչության, երեխաների ու կանանց ֆիզիկական անվտանգության համար։ Արցախի օմբուդսմենն ըստ մեծ շենի համայնքապետի միակ պաշտոնյան է, որ եկել է իրենց մոտ։ Չէ, իրենք սաղ տելեֆոնով իմանում են, բայց ոչ մեկը չի գալիս։ Ինչու է ադրբեջանական զինուժը փակել հայկական ճանապարհն ու ամրացել հայկական գյուղերի բարձունքներում։ Այս պայմաններում հնարավոր չէ գոնե տարհանել շրջափակման մեջ հայտնված կանանց, երեխաներին, խաղաղ բնակիչներին։ Երրորդ օրն է, այս հարցերին պատասխանող չի գտնվում։